չեն մեր շացիելի YouTube-յան հետևորդներ ջան։ Մեզ մոտ ամանորյա դրամատրություն է, չգիտեմ ինչպես է ձեզ մոտ նաստրոյ է, բայց մենք սենց արդեն դրամադրված ենք ու բանա, էլի սենց գնումներ ենք արդեն անում, մենք ամբողջությամբ մի օրը չենք անում, էլի գնումներ, մենք նախորոք ենք անում ու արդեն ահագին գնումներ արել ենք, դրա համար չեմ նկարում ամանորյա գնումները, էլի, բայց քանի որ ամանորյա դրամատրությունն է, մենք որոշեցինք այս տարի մեր ամանորյա սեղանի վրա փոփոխություններ կատարել եւ տարբեր պարագաներ գնել, դա սկսված սպասքը, սփրոցներ, մի խոսքով։ Ու այսօր վերեցին մեր պատվիրված սպասքը, մեր իհարկե ահավոր շատ սիրելի Edge-ից, իրանք շուտով խանութ են ունենալու, ես անհամբեր սպասում եմ այդ օրվան, թե երբ են խանութ ունենալու, որ ես գնամ ու սենց ուղղակի կորցնեմ, ինձ որովհետև կարծում եմ ցանկացած կին լավ սպասքից սենց ուղղակի, չգիտեմ։ Ու պատվիրել ենք Craft Luxe by R. Martin Edge-ից, գրեթե բոլորը հավանաբար արդեն գիտեն էլի, որ այդտեղից են պատվիրել, բայց շատ են հարցնում, շատ հարցեր են լինում կապված ջազվաների հետ, որտեղից է, հայ մեզ ջազվաները, այս ոսկեգույն ջազվաները, երեք քույնի, երեք հարաչափսի, իհարկե շատ են հարցնում նաև մեր սկացաների համար, ահա շատ են հարցնում այս սիրուն կովի կացաների համար, տարբեր չափսերը կա, երկու չափսերը տարբերվան են, երկու չափս ունեն, ես ուղղակի չգիտեմ, շատ եմ սիրում իրանց էջը ու իրանց ապրանքները, որովհետև յուրահատուկ են, չկրկնվող ու մի խոսքով երկար բարակ խոսելու փոխարեն եկեք ես ձեզ հատ-հատ բացեմ ցույց տամ, թե ինչեր ենք պատվիրել մենք այս տարվա մեր ամանորյա սեղանի համար, ամբողջը ամանորյա սեղանի համար է։ Դե իհարկե ամանորին ես նաև մի հատ կուզենամ, մի հատ աբզոր անեմ իրանցից, ընդհանրապես մեր բոլոր գնումները, որովհետև շատ բաներ են գնել իրենցից, բայց հիմա մի հատ սա ցույց տամ, գնացին, ինչպես մի շատ յուրահատուկ գեղեցիկ փաթեթավորումով։ Իդեպ, սա հլը կարելի ասել իրենց ամենահասարակ փաթեթավորումն է, ամենահասարակ, իրանք ունեն յուրահատուկ փաթեթավորման ձևեր, եթե տեսել եք նախորդ վիդեոյի մեջ կարալյոգներով, բանով, շատ հետաքրքիր փաթեթավորումներ են անում ու իսկ ժամանակն է, որ ամանորյա նվեր գնեք, ինչ-որ մեկի համար, հա, որ տուն եք գնում, վստահաբար իմացեք, որ գող կմնա, ցանկացած տնային տնտեսուհի, եթե ձեզ եթե իրեն տանեք ինչ որ մի բան Craft Luxe-ի ցանկացած, որտեղ Craft Luxe-ում չկա մի այնպիսի ապրանք, որը ինչ որ կարող է զիջի տեսքով մեկին, չէ, բոլորը յուրահատուկ է, չկրկնվող, Հայաստանում չկա հանդիպ իրանց ապրանքներից, միայն իրանք այնպես ապրանքներ են վերում, որ չկրկնվի, ոչ ոք չունենա, հա, ուրիշ մեկ այլ վաճառով։ Այսպես, հա, իդեպ ասեմ, որ Ամերիկայից են իրանք եկել Հայաստան ու հայրենադարձ են, հա, այսպես կարելի ասել, ինքը շատ ավելի հավեսար, բայց նաև կարող եք ամբողջ երկրներից պատվիրել, բոլոր տեղերից, Ամերիկայի իրաց հաճախորդները մինչև հիմա իրանցից են պատվիրել անում, Հայաստանից իրանք առաքում են Ամերիկայից, ուրեմն կարող եք լյուբոյ երկրից պատվիրել և կհասնի ձեզ։ Վայ, շան հաճույքը կտրեցի տո, անցանք այն։ Եվ այսպես, ես սրանք, եթե ես ամբողջ տարվա ընթացքում չթափեի, ես կարայի ամանորյա համար ինչ-որ բան հետաքրքիր ստացեի, բայց ժամանակ չկա պահի։ Եվ այսպես, առաջին անգամ դեսքար սիրահարվել եմ, ուղղակի ես այս դանակ պատարակղել, ես շուն ենք անահաչում, ես չգիտեմ ինչ կանեմ հիմա, տեսեք, հրաշք են, ուղղակի սրա տարբեր գույները կա, երեք գույն է, երեք սևը, սպիտակը ու ոսկե գույնը, տակեր է էլի սև սպիտակը, բայց չէ հասկացաք, չէ, հիմա այսօր տեսնեք, տեսեք, ուրեմ, տեսած կլինեք հավանաբար կորեական ինչ-որ վիդեոներում, ASMR-ում կամ ինչ-որ շատ սիրուն դեկոր տեղերում, այս կտանները յունիք են ուղղակի, հրաշք, ուղղակի հրաշք, ես հիմա այս շանը կվերացնեմ, ես երդվում եմ, Վարգյանը, ես տիակուկ եմ։ Նոյ ջան, Նոյ, մի արդեն հենց հիմա դուրված ու բոյկա վերագորը, ասաց ձենի կտրի։ Այս հարցն է լուծվեց արագի մեջ, դաց, տեսեք, Արամ, տեսեք, Արամը որներ, Արամ, տեսեք, ուրեմ տեսեք, այս հենց հրոշքը ուղակի, ոյն սիրունա, բայց յուրհատուկ գտելատեսնեմ, չէ, շատ տարունակա ֆորման, բայց մս ուպիկները որոտում են կորեացնել, ոյ, չիկեն, փոքրիկ գտալ, թեյ, եթե կհիշեք, եթե կհիշեք ես ես կտալների դեսերտ ունեմ, պատարակախ դանակ,
Այո, հավաքածուն լրացավ եմ։ Տեսեք, ես թե իննա, ինչքան սիրում եմ։ Ազի ժոն են իրանք։ Սա, պատարակաղը, դեպ ասեմ պատարակաղը լավ մոշնի է, ինչը շատ կարևոր է։ Տեսեք, ընտիրություն է, ընտիրություն։ Ու դանակը յուրահատուկ մի հատ նայեք լա։ Դե գիտեք, ոնց մենք ավադում են անցարյան լիքո։ Ես սկսել եմ։ Ահա, դու քրտոք ես դրած ցարի բեր։ Ու ո՜, չէ, փակի կայք ֆիլմեր նայեք հին։ Ահա, որպեսզի հումոր անել կարողանան։ Ուրեմն պահին հումորը դա ձեր մեջ, կարողանաք անել, ոչ թե չկարողանաք։ Всё, я бегу, чем бы я. Это на сервис, с которым ахчпей на Инстаграме вот это сняли. А джорта. Улемана. А, конечно. Антиинтернационал, вальки. Спинац. Холовац. Холовати хам. Շատ սիրուն ապսեներ են, չեմ կարող ձեզ նկարագրել իրանց գեղեցկությունը, իրանց նրբությունը, իրանց ճոխությունը, չգիտեմ վերջը, ջահը սա ջորդի, ճոխություն, նրբություն մի ուներ ժամանակ, բրոստ բան չեն, ես ինձ ավելորդ չեն, շատ սիրուն է, տեսիք, ու իդեպ ես մեջի հատվածը, կրտկրտիկ չի, դա շատ լավ է, որովհետև ես տեսել եմ տենց ապսներ, որ մեջնել է կրտկրտիկ, այ մեջից որտեն սնունդը դժվար է դուրս գալիս, հետո մնում է այդ տեղը ինչքան էր վարում ես, հետևի հատվածն է կրտկրտիկ, իսկ ներսը գլատկի է, ու պազալոշին է, ու պատարակաղների հետ դիր կսլզի, կամ ինչպես կասեր մեր բակի, չեմ իշմ ամնոթերը, կսազա, շատ կսազա, կսազա, աղջիկ լսող, Եսո, բայց ես ամանները շատ կսազա, որը պարդավը կաղնայի հետ։ Մի խասկով, այդ վեց հատեր։ Վեց հատեր։ Եվ թե կայ շիսլիվը, յայ շիսլիվը կակ։ Այդ է ձեզին հանում եմ կրիս։ Լավ։ Այստեղ եկեք չտրիստան, որովհետև նույնն է, այսինքն պատարակավ դանակներից մի հատ է, այսպես, ու մի հատերը մեծի մեծապսիներից։ Ա, մեն բանա։ Նեմ ես կողով, մոտս ճորդեցի, ունաց վտակը։ Հաջորդը, հաջորդը։ Եվ եսպես, հաջորդը, աղջիկներ չան, ինկ ացաների առանժվինա, բայց մի հատ են դացրել։ Հետո մուսնեք է այդ համի եթե կան։ Հոշմանութի որ չեմ դացրել։ Դու հասկանում ես, որ դու արդեն կին ես, երբ սենց բաներից ես հիստերիկ ուրախության մեջ ես ընկնում, մի հատ տեսեք, էտը շկարդոս, պնիմայցին, էտը նազիվայց ճաշակ։ You mean as a bus, just as up, up on this jacket, up, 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 հրաշկ, այս ենչ հոմի բան ասենց ենը, հոմ, սույր հոմ վիճակները լրիվ սենց բակով կեքից մոտըտ գալիս ես սենց հիմա, լավ, այրախեք իրար կերան, անսան կորոչ, դնենք ես կում, որ վերջում սախ բակով կաց, սիրում նկոր տեյնոք, ի
սիրեք իրար, սիրեք իրար, ոնց որ իմ երեխեքն իրար սիրում, սպանում են արդեն իրար, հասա, Անյայի ոտ, Անոյի ոտ, արդեն Անյայի գլխին, ես ու պրոստը զսպանում, Սա ինգոմ ես կարոքոն մեզ պետք չի գա հավանաբար, բայց կպահեմ էլի կարոք կոյո մարդ, ես կար ոտ եղափոխվենք, մենք մեջ լենք, բայց մենք չենք եղափոխվենք. Անցենք առաջ. Այսպես, այստեղ. Ուրեմն են այսպես շատ ես կզվից իմացել ես իրանք ապսներ են սեղանին ուտելու համար, հա, մեծ ու փոքր, բայց բարձրից ունենք սինիներ են, սինիա աբրազնի բաներ են, որոնց մեջ կարելի է մատուցել քաղցրեղ է, օրինակ կարելի է մատուցել փախլավա, որ ես անում եմ, կամ ինչ-որ բան, հա, սիրուն քաղցրեղ, խմորեղ են կարելի է մատուցել մեջը, ցանկացած բան, ինքը երկաթի բանը, երկաթա էլի, կերամիկա չի, կերամիկա, սուշտեն, դե կարող սկախոսն է ստալ ապսիդնի վրերնա, տես է, ուրեմն, այսպես, ինքը սենց բանը, դավա, դոն, չէ, դար չի իրական, ինքը սենց սիրուն է, դա կրքիր բանը, հայլուլ, այս բանը, նա կլիկա է, կահանը, այս ինձ հետաքրքիր բանը, ու ինքը շատ սիրուն կհամադրվի սեղանին, ինչ որ բանի հետ, չգիտեմ, ու երկու չափսի է, տեսեք այսպես, ես այսպես գիտեի մեզը փոքր ափսեներ է, էլի որ իրանց մոտ տեսեք բանին, էջում տեսելի, ու ինձ ասեցի, որ Շուշան ջան, դա ափսեներ չի, նա, դա ողարը, ես մեծ ձյադին է, ովի ամրան համար ենք պանդի է, որ ամարը հովան ենք, հովան ենք, հովար ենք Սարեր ջան, ստված են ինչում, բորկ է, դեպ սայլ այն անց մոտից է, որ շատ են, ես ամենը շատ են հաղջեն, ես մոտ այս սիրուն հավակացում, որտեղ ենց է գրժվում այս հավակացույց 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 Ջարդի, իսկ սա, սա վարտադին է, ապսեների փոքրիքներն է, ոտեք, ձեր փոքրիքներն է, պուշ ինձի, եկ ես տեսենց երկուսը մի ասացուստան, որ իսի պատկերացում կազմեք, 12 հատ ենք էլի վերցրել, որտև 6-6 հատը տեղ չի անում, մեզ հանին փոքրավինում, կիչավինում, հետո որ մեկ աստված չէի կոտրվի, գոնե իման ասելի, որ նույնից էլի ունես, 10-12 հատ ենք դնում, 10 հատ ենք ապշե դնում սեղանին, 2 հատ ընտել կոտրվելու կամ ավելյալ հյուրի համար, տեսիք, հերարկ պատկեսնեք այս բաների հետ, պատարակախների հետ, պրամա Հայլ ես բայտան, դրա, եկի հատ, ասկացակ, այս կան բան հերաշկներ ճան, այս կան բան, հիմա ես բոլորը կբերեմ կտինեմ են տեղ կտեսնի, ուրեմ են, կացան, ու մենք եստեղ, այսպես, ապսեները, Ես շատ հյուրահատուկ բաները, այսպես են հայ երևի թե որ տեսնեք, որ ասեմ դավա ձները, և իհարկե այս հրաշկ պատերակաղները, հրաշկ ու պատերը, խոսկեր չունեմ ես, I'm happy, you know, I'm very, very happy. Եվ մենից, ես մի հատ, ապսեների, հավակացում հեռս մի հատ, 6 հատ ապելյան ուտահան է, երբ 12 հատ էր սրանցից էլի, որ սեղանին դնես պատարակաղթեր մետ ասետ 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 ինչ կարող եմ ասել, կարող եմ ասել գնահատիք, գնահատիք ես գեղեցկությունը, գնահատիք ես հրաշքը, մի հատ սենց մոտիկ տանեմ տեսնեք էլի, մի հատ հասկանակ ինչի մասնախոսքը, մի հատ գնահատեք ես հրաշքը, տեսեք,
Ես հերաշկը, ես ճաշակը գնահատեք։ Ինչ ասեմ, ինչ ասեմ աղջիկներ ջան, ինչ ասեմ ժողովուրդ ջան, ես շատ ուրախ եմ, շատ ուրախ եմ եւ խորդ կտամ անպայման գնաք հենց հիմա Craftlux-ի էջը նայեք։ Տակը կթողնեմ իրանց էջը, անպայման տակը կթողնեմ, գնացեք նայեք ու տեսեք ու հասկացեք, թե ինչքան սիրուն բաներ կա արդեն Հայաստանում, կարողանում ենք օգտվել։ Առաջ չկար, առաջ ինքան քիչ էր տեսականին, հիմա ուրախանում եմ, ուրախանում եմ, որ սենց ճաշակով էջեր կա, այնպես որ գնացեք, բաժանորդագրվեք իրանց, դուք էլ օգտվեք, իսկ արդեն Craftlux-ի բանը, մոծակ, այս բանին։ Իսկ արդեն Craftlux-ի տեսականին կտեսնենք ամանորյաս վեղոնին, մի քանի օրից ամանորյա, թող խաղաղ լինի մեր բոլորի ամանորը, ոբշի ես տարին սաղի համար խաղաղ լինի, բայց ես ուղերցը կլսեք ամանորին, չոր շտարական ծա առաջ հաջողություն, հա, տեսցուն, հմ։